Սիրելի ժողովուրդ, այս երկու օրերի ընթացքում մենք Լոռում անցանք բազմաթիվ ճանապարհներով, որոնք տասնամյակներ շարունակ չեն վերանորոգվել։ Տասնամյակներ շարունակ մենք լսել ենք կենացներ եւ չվերանորոգվող ճանապարհներ ենք տեսել։ Եւ ընդամենը մի քանի տարի պահանջվեց մեզ, որպեսզի դա փոխենք։ Եւ դրա մեջ մեր մեծ ներդրում ունեն մեր համապատասխան գերատեսչության նախարարները։ Սուրեն Պապիկյանը, որը մի ժամանակ զբաղեցնում էր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պաշտոնը, նրան հաջորդած Գնել Սանոսյանը եւ այժմ Դավիթ Խուդաթյանը։ Այժմ ելույթ կունենա Գնել Սանոսյանը, որը մի քանի տարի պատասխանատու է եղել ճանապարհների ասֆալտապատման համար եւ ոչ միայն, եւ իր գործը արել է փայլուն։ Ողջունենք նրան։ Սիրելի լոռեցիներ, լավ եք, չէ՞։ Ես կասեի ոչ միայն լավ եք, այլ դուք շատ լավն եք։ Ես Հայաստանի մարզերը իհարկե շատ եմ սիրում, բայց ընդգծված սեր ունեմ Լոռու նկատմամբ։ Ընդգծված շատ եմ սիրում։ Ինձ թվում է դուք դա նկատել եք, բայց պատճառը չգիտեք։ Պատճառները շատ պարզ են։ Ընդամենը երկու պատճառ։ Ես Լոռու մարզում շատ ընկերներ ունեմ եւ իրանցով այս մարզը շատ եմ սիրում։ Եւ առաջարկում եմ իմ եւ ձեր ընկերներին ծափահարենք։ Լոռին Հայաստանի միակ մարզն է, որտեղ ես մոտ մեկ ամիս ապրել եմ։ Եւ այդ ժամանակահատվածը իմ կյանքում անջնջելի խորը հետք է թողել։ Երևի հասկացաք, որ ջրհեղեղի ժամանակահատվածի մասին է խոսքը։ Եւ անասելի սիրով ես կապվել եմ այս տարածաշրջանին ու այս ուժեղ կամքի տեր, բարի, համեստ ու լավ մարդկանց։ Մեզ բազմաթիվ քննադատություններ են ուղղվում, մի մասը տեղին, մի մասը անտեղին։ Դրանցից մեկը շատ հետաքրքիր է։ Ասում են 3 միլիոն դոլար են ծախսել, 60 երեխայի համար դպրոց են կառուցել։ Համարում են անտեղի ծախս կամ ոչ նպատակային ծախս։ Նախ այդ դպրոցում 60 երեխա է մնացել, որովհետև դուք երկար ժամանակ բարվոք դպրոց չեք պահել։ Երկրորդը, 60 երեխան էլ ա երեխա եւ արժանի է նորմալ պայմաններում սովորելու։ Երրորդը, երբ որ լավ դպրոց ես կառուցում, անպայման շանս է լինում, որ 60 երեխան կավելանա։ Այդ բնակավարից գնացած մարդիկ կվերադառնան եւ երեխաները կշատանան։ Մի ուրիշ հետաքրքիր բան կա, որ եզակի մի բառ կա, որ մեր ընդդիմադիրները այս ընթացքում առանց սխալի արտասանում են։ Հետաքրքիր ա, չէ՞, որ բառն ա, որ առանց սխալ են արտասանում։ Ե, Ր, Ա, Շ, Խ, Ա, Վ, Օ, Ր։ Երաշխավոր։ Էս բառը առանց սխալի ամեն օր արտասանում են։ Իրական երաշխավորը դուք եք։ Հայաստանի իրական երաշխավորը դուք եք եւ ընտրություններում դա ցույց կտաք։ Բազմաթիվ դժվարություններով անցնելով պատերազմ, հետպատերազմյան դժվարություններ եւ փուլեր, մենք գտել ենք խաղաղության բանալին։ Մենք գտել ենք խաղաղության հասնելու բանաձևը։ Եվ դրա համար է մեր ամենամեծ խնդրանքը ձեզ, որ այդ բանալին պահենք, այդ բանաձևը գործածենք եւ տեր լինենք խաղաղությանը։ Լոռու մարզում մի շատ հետաքրքիր բառակապակցություն կա։ Դբա լավը։ Եթե համեմատենք 2018 կամ 21 թվականից առաջ եւ հետո Լոռին, ապա պետք է նշել, որ Լոռին երբեք այսքան դպալավը չէր գնացել։ Լոռին ամենաշատը դպալավը գնացել է մեր կառավարման օրոք։ Այն էլ այս դժվար ժամանակահատվածում։ Դուք պատկերացրեք խաղաղ ժամանակահատվածում ինչքան դպալավը կգնա Լոռին։ Դե ուրեմն, դպա ընտրություններ, դպա հաղթանակ, դպա լավը։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։